Onyx is. Վերջի հիմա ինչ կա ընդհանուր տուֆից գեղագիտության առումով շատ սիրում է, բայց ստեղ մնում է հասկանալ, չնայած սկզբունքորեն պետք է ծառայի այս ճանապարհի նագրուսկեն, ինչա որ մի հատ հարը հեպուս տուֆը չդիմա, որ ինտենսիվության ճանապարհն է, որտեղ տուֆ էդ էլ պետք է արդեն անել, ստեղ ասֆալտանելը դաժե տեխնիկանը չէ, չէ, բայց նպատակահարմար վեր չի, որտեղ ասֆալտ բանը անձրևը շատ ուժեղ կպում, Բարև եղբայր։ Լավ ես, ինչ անում ես։ Ես ուրես գնում ես։ Աչքի բժշկին։ Ինչ ուր աղի աչքի։ Հա, շատ ես է։ Ինչ աղել երեխու, որ գնում եք բժշկի։ Աչքերի համար եք։ Ինչ աղել։ Ասում է հեռախոս շատանա եմ, բանացա։ Դե պետք է մի քիչ քիչ նայես։ Լավ, բարի ճանապարհ։ Զարուխից։ Սա ասֆալտի ստանգա թե թանգա բան։ Չէ, բայց դե մենք ասա ավելի շատ կդիմանա, քան ասֆալտը, 100%։ Որտեղպես իրանք բետոնով են արել, էլի։ Հա, ասֆալտը սելավից անձրևից արած կպոկ, մի տեղ տակը մտավ, սա կպոկի կտան։ Ստեղ եթե խախտվի է, այդ մի հատվածը կարելի է հանել, նորից դնել։ Thank you.